Ավետարանում գրված է. «Ուր երկու կամ երեք հոգի հավաքված լինեն իմ անունով, ես նրանց հետ եմ»։ Սուրբ Կիպրիանոս Կարթագենացին Ավետարանի այս խոսքի մասին նշում է, որ Ավետարանը աղճատողներն ու կեղծ մեկնիչները այս խոսքը մեջբերում են առանց այն հատվածի, որտեղ Տերը ասում է. «Եթե ձեզանից երկուսը միաբանվեն երկրի վրա որևէ բանի համար, ինչ էլ որ խնդրեք, կկատարվի ձեզ համար իմ Հոր կողմից, որ երկնքում է»։ Սուրբ Գրքի այս հատվածի ամբողջությունը ցույց է տալիս, որ Տերը այս խոսքերը ասել է միաբանությամբ և խաղաղությամբ լցվելու համար, որ շատը տրվում է ոչ թե աղոթողների բազմությանը, այլ նրանց միաբանվածությանը, ինչպես երկուսը կամ երեքը կարող են հավաքվել Քրիստոսի անունով, որոնք անջատվում են Քրիստոսից և նրա Ավետարանից։ Չէ՞ որ մենք չենք հեռացել նրանցից, այլ նրանք՝ մեզանից։ Նրանց կողմից կազմակերպված տարբեր հավաքներից առաջացան հերձվածքներ և բաժանումներ։ Նրանք լքեցին ճշմարտության հիմքը ու սկիզբը։ Այսպիսով, Տերը, եկեղեցին ստեղծողն ու հիմնադրողը, մարդկանց եկեղեցուց չի անջատում, այլ հանդիմանալով հավատից հեռացածներին և հորդորելով հավատարիմներին խաղաղության մեջ մնալ, և որ ինքը նախընտրում է լինել երկու կամ երեք միահոգի աղոթողների, քան բազմաքանակ տարամիտ մարդկանց մեջ։